Ուրեմն բոլոր դահլիճների տնօրենները նախ եւ առաջ հաճույքով համաձայնվում են գումարը վերցնում երկօրից սարսափար զանգում թե ապել կներեք ցավը տանեմ տուն ենք պահում մեզ գործից կհանեն ուրեմն ես չգիտեմ այդ որ իրան թույլ է տալիս այս ազգի կրված տղուն դահլիճ չտա բայց եթե դահլիճը մեզ չտրամադրեցին այն դատալ դահլիճը ուրեմն մենք փողոցի տղերք ենք մենք կմտածենք որ փողոցում որ հատվածում ինչ ինչպես ենք անում ես հիմա կոչ եմ անում բոլորիդ բոլորս քայլով գնում ենք դեպի Մելիք Ադամյան իրենց այսպես կոչված հանրապետական կուսակցության շտաբի դիմաց եւ այնտեղ մեր պահանջներն ենք դնում մեր առաջին պահանջը մինչեւ մայիսի 9-ը ազատ են Արցախում մեր ընկեր ազատամարտիկներին այո շատ հին եւ իր տղաներին ավետիսյան վարոջային Մենք իրավունք ունենք, ուրեմն ես յոգովը անել այստեղ, հենց այստեղ։ Հարգելով Վաղվա Օրիան, այսօր նախորյակի ապրիլի 23-ին, որևէ ծայրահեղ քայլի չենք ուզում գնանք, բայց կգա վաղը, կասնի, կգա մյուս օրը։ Ես այս շենքի համար եմ ասում, այ նրանց, այ այդպես վախեցան, փակեցին հիմա, իրանց համար եմ ասում, կգա նաև վաղը չէ մյուս օրը։ Բավական է, մեր համբերության բաժակը լցվել է արդեն։ Մենք դուրս ենք գալու փողոց եւ այլևս տուն չենք գնալու։ Եվ գնալու ենք ծայրահեղ քայլերի։ Մեր պայքարը որևէ անձի դեմ չի, ոչ Սերժի եւ ոչ էլ իրանամանների։ Մեր պայքարը ես ամբողջ համակարգի դեմ է։